Հայաստանում գործող խոշորագույն արևային էներգետիկ պորտֆելներից մեկը տնօրինող Սոլիս փակ բաժնետիրական ընկերությունը մեկնարկել է դոլարային անվանական արժեկտրոնային պարտատոմսերի հրապարակային տեղաբաշխում 2 միլիոն դոլար անվանական ծավալով, թվով 20 հազար հատ, որոնց տեղաբաշխումը վստահված է Ամերիաբանկին։ Ընկերության հիմնական գործունեությունը արևային կայանների կառուցումը, շահագործումը և ներդրումները իրականացնելը արևային էներգետիկայի ոլորտում։ Սկսած 20 թվականից մենք ներդրումներ ենք իրականացրել տարբեր կայաններում և այսօրվա դրությամբ ունենք 34 մեգավատ շահագործվող կայաններ, որոնք գտնվում են Հայաստանի երեք մարզերում, ընդհանուր առմամբ յոթ կայան է գործող, որոնք էլեկտրաէներգիայի համակարգային կայաններ են, որոնք էլեկտրաէներգիան մատակարարում են Հայաստանի էներգոհամակարգին։ Այս տարի մենք նաև որոշեցինք դիվերսիֆիկացնել մեր կապիտալի կառուցվածքը և թողարկել պարտատոմսեր։ Մենք արդեն սկսել ենք Սոլիս ընկերության պարտատոմսերի տեղաբաշխումը, դոլարային պարտատոմսեր են, 4 տարեկան, եռամսյակային արժեկտրոնային վճարումներով, տարեկան 8% եկամտաբերությամբ և ընդհանուր 2 միլիոն դոլար ծավալով։ Պարտատոմսերը կարող եք ձեռք բերել Ամերիաբանկի Մայ Ամերիա հավելվածի Մայ Ինվեստ ներդրումային հարթակի միջոցով կամ այցելել Ամերիաբանկի որևէ մասնաճյուղ և տեղում լրացնել հայտ հանձնարարականը կամ արդեն լրացված հայտ հանձնարարականի ձևն ուղարկել Ամերիաբանկի էլեկտրոնային հասցեին։ Մենք գործ ունենք ընկերության հետ, որի դրամական հոսքերը և ընդհանրապես բոլոր կարևոր ֆինանսական ցուցանիշները խիստ կանխատեսելի են։ Ընկերությունը գործում է միայն արևային էներգիայի արտադրության ոլորտում և իրենց էներգիայի վաճառքի պայմանագրերի բնույթը այնպիսին է, որ մեծամասամբ դրանք երաշխավորված գնման պայմանագրեր են, ինչը ապահովում է շատ մեծ կանխատեսելիություն դրամական հոսքերի։ Սա նշանակում է, որ այն ներդրողները, որոնք ուզում են կանխատեսելի և քիչ ռիսկային ներդրումներ, իրենց համար սա շատ լավ հնարավորություն կլինի ներդրում կատարելու։ Պարտատոմսերի տեղաբաշխման արդյունքում ներգրաված միջոցներն ընկերությունն ուղղելու է վարկերի վերաֆինանսավորմանը, կապիտալ ծախսերին և գործունեության ընդլայնմանը։